Ալբերտ Ալավերդյան, Հրազդանի աբո, ծնվել է Դաշնային Ղարաբաղի Զագլիկ գյուղում, ապա ընտանիքի հետ տեղափոխվել Հրազդան։ Սովորել է Պոլիտեխնիկական ինստիտուտի մեխանիկական ֆակուլտետում, ծառայել է Գերմանիայում։ Արցախյան շարժման սկզբից մասնակցել է հանրահավաքների և սկզբնական շրջանում անդամակցել է հայոց ազգային բանակին, ապա վերջինիս լուծարումից հետո դարձել է դաշնակցական և մեկնել Արցախ։ Անեն երկու արանքի մեջ։ Որդ է անգնում, որ դես ես տիշտեմ կարթեզում են ակը։ 56-42 լետես տիշտեմ ակը։ Չէ։ Եագ ու առաբույն։ Ապա ուրեմը տու կարամոզ ակի արդեի կապարում։ Հայսա մի ռոպե Յագուար, ես քեզ ավելի տոշնի կտամ ամեն ինչ։ Մասնակցել է Երասխավանի Նոյեմբերյանի, Վարդենիսի, Շահումյանի, Ասկերանի, Մարտակերտի, Շուշիի, Հադրութի շրջանների ինքնապաշտպանական եւ ազատագրական մարտերին, Մալի Բեկլուի կրակակետերի ճնշման գործողություններին։ Մարտական ուղին սկսել է Շարքային զինվորից եւ հասել Շուշիի առանձնակի գումարտակի գրոհային վաշտի հրամանատար։ Միշտ խրամատում էր զինվորի կողքին, անձամբ էր ստուգում բացառապես ամեն ինչ, զենքից մինչեւ պաշտպանական ամրություն։ Ռազմական գործողություններում խիստ հրամանատար էր, դրանից հետո ջերմ ու կատակասեր ընկեր։ Ցավը տալ, մի որ տես ես եմ, էլ միր ես եմ եսի, տենում ես, ռուբելի կպսակվեր, խոմ։ 1994 թվականի սկզբին Ալավերդյանը նոր էր վերադարձել Շահումյանից։ Հունվարի 5-ին իր վաշտով մասնակցում է Ֆիզուլիի, Շուկուրբեյլի, Կարախանբեյլի հատվածի պաշտպանական գծի վերադասավորման գործողությանը։ Հունվարի 6-ի և 7-ի անհաջող գրոհներից հետո հունվարի 10-ին ադրբեջանցիները նորից են փորձում գրավել Կարախանբեյլին։ Որոշվում է թույլատրել թուրքերի առաջխաղացումը ու ճակատային հարվածներով աղեղնաձև ծուղակի մեջ առնել նրանց։ Ճակատի հարվածը պիտի ապահովեր Հրազդանի աբոյի վաշտը։ Փողինքը, թաթունը վերցնի, պուլեմյոտը գտնեն, անդոն լավ չաշխացնում, կաշխացնի, էլ իր ավտոմատով գործ կանեն, ծուղակի պուլեմյոտչիկի կողքից կանեն, ի՞նչ տարբեր։ Վաշտն ընդունում է մարտը ու թեև այն հաղթական ելք ունեցավ, բայց հրամանատար Ալբերտ Ալավերդյանի համար այն դարձավ վերջինը։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։